Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, մեր հաճելի և ջերմ զրույցները շարունակվում են, այսօր էլ միացեք մեր զրույցին։ Հնարավորություն ունեմ զրուցելու մի մարդու հետ, ով տարբեր բնագավառներում կարողանում է իր տեսակը դրսևորել և հոգու թանրության զարգացմանը ծառայեցնել։ Խոսքս վերաբերում է դերասան, արվեստի կառավարման վարպետ, Հայֆեստ միջազգային փառատոնի հիմնադիր և տարիներ շարունակ ղեկավար և դիմագիծը ներկայացնող անհատ Արթուր Ղուկասյանի մասին։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և ժամանակը մեզ հետ կիսելու։ Շնորհակալություն, հաճույքով եկա այստեղ։ Եթե դեմ չեք, սկսենք մասնագիտությունից և փորձենք հասկանալ սկզբնական ձեր կրթությունը ստանելով մեր երկրում և գեղարվեստացատերական ինստիտուտում, հետո հայտնվել եք ձեր երազանքների քաղաքներից մեկում և ունեցել հնարավորություն այն մասնագիտության ամենակարևոր կետերի հետ շփվելու, որը կարծես թե այդ քաղաքը բացահայտել և տվել է հնարավորություն, այսինքն արվեստի կառավարումը, պրոդյուսորական հենքը կարծես թե հենց Լոնդոնում է ձևավորվել և աշխարհի լավագույն աստղերը, խմբերը իրենց թրծումը, իրենց ծնունդը ստացել են այս քաղաքում։ Ուզում եմ հասկանալ այն կրթությունը, որը ստացաք և հետո շարունակեցիք Զալցբուրգում, եթե չեմ, Ամստերդամում և Զալցբուրգում, այո, որքանով դարձավ կիրառական այն նախնական հարթակի համար, որը օգտագործել էիք իբրև կրթություն։ Ես իմ ուսանողներին արվեստի կառավարման սովորեցնում եմ հետևյալ մի բան, որ իրենք լինեն ստեղծագործող, լինեն արվեստագետ, այսինքն եթե մարդը գալիս է օրինակ ֆինանսական սֆերայից դեպի արվեստի կառավարում, ինքը ուրիշ մոտեցում ունի, ինչքան էլ ինքը փորձի ներդաշնակ լինել և ավելի շատ ինչ-որ բան ընկալել, ինչ-որ բան իրա մեջ մսել, հազարումը խորթ է իրան ունում։ Եթե դու ունես սկզբնական ստեղծագործական կրթություն, լինի դա դերասանական արվեստ, ռեժիսուրա լինի, թատերագետ լինի, կերպարվեստ լինի, երաժշտություն լինի եւ այլ եւ այլ, դա օգնում է միանշանակ, երբ որ արդեն հետո ասում ես հազար մի ադմինիստրատիվ բաների մասին, սիմանում մի անում ես, թե ինչպես պետք է գումարներ հայտարարել, թե ինչպես պետք է այս ամենը կազմակերպել, էս բաները, միանշանակ դա օգնում է։ Եվ օգնում էր դա, որովհետեւ թե դերասանական արվեստի մեջ կա կարևոր մի բան շփում աուդիտորիայի հետ։ Այսինքն այն ժամանակ, երբ որ դու ուզում ես ներկայացիական ֆունկցիաները քո աշխատանքի, այստեղ էլ ռետորական արվեստ պիպեչի, էլ էսպեչի տիպի միանշանակ, այսինքն դա կարելի անել, օգնում է իմ դասավանդման ժամանակ այս ամեն ինչը, որովհետև ես դասավանդում եմ տարբեր երկրներում և այնտեղ, երբ որ խոսում ես տարբեր երկրների երիտասարդների հետ նույն սենյակում և կարողանում ես լեզու գտնել իրենց հետ, կարողանում ես հետաքրքիր լինել իրենց, որովհետև եթե դու հետաքրքիր չլիներ, ուզում ես այն ամենախելոք բաների մասին խոսա, այն ամենակարևոր բաների մասին, եթե խոսում ես, բարև ձեզ, ստյուդենտս ես, ուրեմն ես բաները, այս մարդը երբա պրծնելու ես դաս, այս ես մոտեցող կլինել։ Բայց դուք կարող եք հետաքրքիր լինել բաց մտածողություն ունեցող հասարակության համար։ Ես ի նկատի ունեմ մեր հասարակությունը, մեր արվեստասերը, մեր միջավայրը, մեր թատերաշխարհը, որքանով էր պատրաստ դրան և առ այսօր գնում է այդ ժամանակի շնչով համագործակցությունների, թե հարկադրված հարմարվում եք, կիսով չափ հրաժարվում եք ձեր մտքերից ու գաղափարներից, որպեսզի կարողանաք ինչ-որ չափով տեղաշարժի ենթարկել։ Երկրորդ հետաքրքիր հարց, ուրեմն հաճելի է մի հատ նորից դերասանություն դեպի, երբ որ դուք դուրս եք գալի բեմ և դուք տեսնում եք դահլիճը, ինչ-որ չափով տեսնում եք, որտև լույսը կուրացնում է, դուք տեսնում եք և հանդիսատեր, այսինքն դահլիճը կիսվում է մի քանի մասի, առաջինը դուք ընտրում եք ամենաբաց հանդիսատեսին, որը պատրաստ անկալել, մի հատ իրան գրավում եք, հետո տեսնում եք, թե ով ամենաանջատվածը և երբ որ իրեն էլ կարող է գրավել, ուրեմն ներկայացումը ստացվեց, երբ որ ինքը մնում է անկախ զանգված, սենց ասեմ էլ, ուրեմն ինչ-որ մի բան արել եք սխալ, կամ նույնիսկ սխալ եք արել այս հանդիսատիսի ընտրությունը, ինչու եք վաճառել իրեն տոմսել է, նույնիսկ այդպիսի մի բան։ Այո, մեր հասարակությունը, այո, ի համեմատ փակ է, եթե մենք համեմատենք, չգիտեմ, Հոլանդիայի հետ, օրինակ, որոնք շատ բաց են, բայց, օրինակ, նույն նորվեգիացիները, իրենք չէի ասում, որ ինքը բաց են,
Այսինքն հյուսիսային ժողովուրդը իրենք փակեն, փակեն նույնիսկ նորությունների համար։ Իրենք այսինքն շատ իրենց պետք է համոզել, բայց կա տարբերություն, որ իրենք ավելի շատ բան տեսել են, իրենք ավելի կիրթ են ներողություն, իրենք ավելի հարուստ են եւ իրենք ավելի շատ հնարավորություն ունեն նույնիսկ եթե ինչ որ մի բան իրենք օպա իրենք նստեցին Ա մեքենա Բ ինքնաթիռ Թրան Ստոկհոլմ տեսնելու ինչ որ մտած մած էկի նոր պրեմիերան կամ Թրան Լոնդոն կամ գնացին Էդինբուրգ կամ գնացին բան մեր հայերը ցավոք սրտի այդ հնարավորությունները քչերը ունեն, իսկ ովքեր ունեն հնարավորություն, իրենք չեն գնում ներկայացումներ, այդ կամ բան։ Իրանք գնում են Միլան, դե շորմորը առնել կամ չգիտեմ որտեղ։ Կամ նույնիսկ Լոնդոնը գնալու, ասա, ախպեր ինչքան կարելի է գնալ թանգարան, մանգարանները, գնանք որտեղ, դե շորմոր բան, դե։ Կապես ընդեղի թանգարաններն էլ անվճար են։ Հետաքրքիր չի առանց վճարելու։ Որոնք ազգային թանգարանները Լոնդոնում անվճար են։ Ոչ, ոչ բոլորը, ոչ բոլոր ցուցահանդես, ոչ բոլոր սրահները եւ այլն, բայց բնականաբար այս սոցիալական փաստը իհարկե կա։ Միանշանակ կա այս որ հնարավորություն լինի մարդկանց նայելու արվեստի գործերը եւ այլն։ Օրինակ նույն Tate Gallery-ում, հա, որտեղ կա հիմնական դալիչները, այո, անվճար, բայց դեռ կա որ դուք պետք է վճարեք։ Ժամանակավոր ցուցահանդեսներ, այո։ Ուրեմն Ես համաձայն չեմ, որ մենք պետք է իջեցնենք արվեստ, այսինքն իջեցնենք մակարդակ այդ մշակութային ապրանքի, որ ներկայացնենք այն զանգվածների, որոնք դեռ չեն հասկանում դա։ Մենք պետք է բարձացնենք իրենց դեպի այն, ինչ մենք ուզում ենք առաջարկել։ Բայց նույնիսկ եթե մենք առաջարկում ենք ինչ-որ մեյնստրիմ, այսինքն լայն զանգվածների համար արվեստ, դա նշանակում է, որ դա միանշանակ պետք է լինի բարձրաժեք, դա պետք է լինի շատ բարձր որակով, այլ ոչ թե գաջի մետրը հիմա այդ գրծնենք, այսինքն այն որ մեր հերոստատեսությունը ցույցատալի օրինակ հնդկական սերիալներ կամ հայկական սերիալներ, որ նույնիսկ հնդկականից վատն են, եւ ասում են դե ժողովուրդ է դա ուզում, թմրանյութ վաճառողները նույնն են ասում, ժողովուրդը էտ է ուզում, էլի, բայց դա չի, դա աբսոլյուտ սխալ մոտեցում է դեպի կործանում։ Դա պատասխանատվությունից հրաժարվելու միջոց է ընդամենը։ Դու խրախուսում ես, դեգեներացիզմի խրախուսում ես։ Եվ երբ որ մենք երբ որ ես ընտրում եմ ծրագիրը եւ մտածում եմ դրա մասին, առաջինը այ ես պատկերացնում եմ, որ ես չգիտեմ օրինակ անգլերեն։ Ես նորմալ հայ հանդիսատես եմ, նորմալ մարդ, որոշակի կրթություն ունեմ, հաճախում եմ ժամանակ առ ժամանակ թատրոն, բայց ես եկել եմ, բայց թատրոնի ֆանատ չեմ։ Գալիս եմ այստեղ, նայում եմ ներկայացում, որը գալիս է չեմ Իռլանդիայից կամ հարավային Կորեայից։ Ես չեմ հասկանում ոչ անգլերեն, ոչ կորեերեն։ Չեմ հասկանում, այդ ներկայացումը պետք է լինի վիզուալ, ներկայացումը պետք է լինի ժամանակակից, ներկայացումը պետք է լինի կրթական մասը այդ ներկայացման պետք է լինի բարձր մակարդակի վրա եւ մեծ տեղ զբաղեցնի այսինքն այս ապրանքի մեջ եւ ինձ պետք է լինի հետաքրքիր։ Ոչ թե լա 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 այսինչ ուրախա, բայց վ վ վ այսինչ տխուրա, հետաքրքիր եւ կրթող։ Դա փառատոնի գլխավոր նպատակներից մեկն է, յուրաքանչյուր փառատոնի։ Փառատոնը չպետք է լինի փառատոնի ժամանակ դու չպետք է տեսնես այն բաները, ինչ դու կարող ես տեսնել խաղացանկային թատրոնում։ Ինչ դու կարող ես տեսնել, ես չգիտեմ, ուրիշ տեղերում տվյալ քաղաքի։ Լինի դա Զալցբուրգը, լինի դա Բրնոն կամ չգիտեմ Թիվլիզը։ Սա թատերասերի կարծիքի վերաբերյալ է ձեր խոսքը։ Իսկ թատերագետների, մարդկանց, ովքեր ունեն համապատասխան կրթություն եւ ովքեր կարող են ինչ որ չափով հնարավորություններ ստեղծել ավելի արագընթաց զարգացման, այսինքն ունենք լավ մասնագետներ, ովքեր պատրաստ են ճշմարիտ քննադատության, ճշմարիտ գնահատականի եւ համագործակցության, երբեմն նույնիսկ անհամաձայնությունների հետ մեկտեղ։ Ոնց լավ է, որ դուք ցես լավ հարցեր գնան, ինչ լավ է շփվել պատրաստված եւ կիրթ եւ խելացի մարդու հետ։ Գիտեք ինչ, իսկ ինչքան մենք ունենք խարատներ Հայաստանում, լավ, իսկ ինչքան մենք ունենք ֆիզիկոսներ Հայաստանում, ամեն ինչ էլ քիչ ունենք, ցավոք սրտի, ով էլ կգնում է, շատերը, դա էլ կա ու դա շատ ցավալի է։
մենք ունենք եւ քիչ լավ քննադատ, թատրական քննադատ, եւ կինո քննադատ, արվեստաբան, կերպարվեստի, երաժշտական եւ այլ եւ այլ, ամեն ինչից ունենք քիչ։ Ովել կա քննադատել, այո, բայց մեզ մոտ իսկապես քիչ է, բայց նաև կա ուրիշ մի բան։ Վա, ես վատ բան գրեմ այս մարդու մասին, ինքն էլ կնեղանա, ա, կնեղանա, բ, բոլորը իրար բարեկամ են, ընկեր են, ընկերոջ տղա են, աղբոր քուր են եւ այլ եւ այլ, որտեղ փոքր երկիր է, փոքր շուկայա, փոքր աշխարհ, նամանավատ եթե մենք խոսենք թատրոնների, բայց եթե մենք համեմատենք ուրիշ երկրների հետ, ոչ էլ այդքան էլ փոքր չէ, որտեղ մենք ունենք 36 թատրոն պետական իրենց բաներով, բեմերով, շենքերով եւ այլն, որը օրինակ ես չգիտեմ, սա կենտրոնական Ասիան այդքան չունի, Ադրբեջանը այդքան չունի, Մոլդովա բան եւ այլն այդքան չունի, ինչքան ես հիշում Բելարուսն էլ այդքան չունի, որը Հայաստանից 3 անգամ ավելի մեծ է։ Եվ տերիտորիալ եւ տնտեսապես։ Եվ տերիտորիալ ավելի մեծ է, բայց քանակով մարդկանց իվալ։ Դա եւ դա մեծ խնդրեմա, որովհետեւ ինչպես մարդիկ իմանան այս ներկայացման մասին, ինչպես մարդիկ, ինչպես է մենք իմանում աշխարհի մասին, ԶԼՄ-ների միջոցով, ինչ որ, չգիտեմ, տարբեր ցանցերով, տարբեր ռեսուրսներով, որոնք կան համացանցում, եւ այլ եւ այլ եւ այլ։ Եթե մարդիկ չգրեն դրա մասին, եթե լավ բլոգերներ չլինեն, եթե չեն մարդիկ, ովքեր նույնիսկ ֆորումներում տալիս են իրենց կարծիքը, բայց շատ լավ, մենք չենք իմանա հազար մի բանի մասին, եթե լավ ռևյուներ չգրվեն դրա մասին, թե ինչպես մարդը իմանա, որն է լավը եւ որն է վատ։ Ես համաձայն եմ, որ մեզ քննադատեն, ինչքան լավ պրոֆեսիոնալ քննադատություն լինի, այդքան մեզ է լավ, այդքան մեր շնորհն է բարձրանում, որ եկ ասենք, այս մի բանը սխալվել ենք, ստե մի բանը այս պետք է ուղենք, այլ ըստ է վայ, ինչ լավն էր այս փառատոնը, հետո գալիս է ուրիշ ինչ որ փառատոն, որ հաստատ 10 անգամ մեզանից վատն է, վայ, ինչ նույն տեքստը, վայ, ինչ լավն է այս փառատոնը, թատերական աշուն է Հայաստանում, բա այս տեքստերի համար թատերական աշուն է, կամ ոչ բանջում թատերական գարուն է, բան չսիտիվ է։ Ես կուզեմ որպես մարդ, ով մեծ փորձառություն ունի եւ աշխարհի տարբեր թատրոնների, տարբեր արտիստների, տարբեր աշխարհընկալում ունեցող անհատականությունների հետ շփման հնարավորություն ունեցել, ձեր կարծիքը հայտնեք, որքանով պետք է թատրոնները ունենան պետական աջակցություն։ Սա արդյոք չի կաղապարի ստեղծագործական միտքը, սա արդյոք չի խամրեցնում այն ներկապնակը, որը կարող էր արվեստը եւ թատեր արվեստը հատկապես ծնել։ Բարդ հարց է։ Բարդ հարցը միանշանակ պատասխան չի գա այդտեղ։ Ուրեմն, մշակութային քաղաքականություն տարբեր երկրներում տարբեր է։ Եվ աշխարհում կա 5 մոդել ընդունված։ Օրինակ, մինչև 70-ականների վերջ Միացյալ Թագավորությունում, որը առաջատար երկրներից է թատրոնի եւ ընդհանրապես առաջատար երկրներից աշխարհի, պետական աջակցություն կար։ Համատարած չէր, բայց պետական աջակցության գաղափարը կար բնականաբար, կար մշակույթի նախարարություն եւ այլ եւ այլ։ Մարգարետ Թեչերը 70-ականների վերջում փոխեց քաղաքականությունը ընդհանրապես եւ փոխեց նաեւ մշակույթի ոլորտում։ Հիմնվեցին արվեստի խորհուրդներ, այսպես կոչված Art Council-ներ, որոնց պետությունը լիազորում է ֆինանսավորել արվեստը, որպեսզի ոնց ասեմ, մի քիչ կասեցնի բանի շուկայի ազդեցությունը արվեստի վրա։ Որովհետեւ շուկան թելադրում է իր արժեքը, առողջ բաներ, բայց իրենց արժեքները, իրենք ասում են, ուրեմն սենց ես ներդրում կանեմ միայն այս տեսակի ներկայացման մեջ, որը այս ամիսների ընթացքում կբերի ինձ այսքան գումար, վերջ։ Ներդներ գումար, որպեսզի զարգանա տեխնիկային արվեստ, ինչ, ոչ, հիմա ես ինքը բիզնես է, ես ինքը փողնա, ես գրպանից եմ անում, ես փողը ուզում դրեմ, ուզում դրա այդ բանի տեղը ստան, կամ տանուլ տամ, որովհետև բիզնես է, ես խալվել եմ օրինակ, կամ եկամուտ ունենա, դրա համար զարգանում են
մյուզիկլները զարգանում է այս տեսակի մեյնստրիմ արվեստը, իսկ արտհաուսը ոչ։ Դրա համար այդ արտ կանսելները ֆինանսավորում են փոքր գումարներով թե բան, անկախ խմբերին, SNN եւ այլն։ Նոր ամուսնություն, նոր արարություն, վայ ես ինչ լավա, բաբամ, բուբում, երկրներ կային, որոնք մի անգամից սկսեցին ընդունել եւ կիրառել այս տեսակը, ի վերջո ինչ ստացանք։ Այստեղ էր Բրիտանիան, այս սենց է գնում հիմա։ Եվ մեկ ունեք մի ռեժիսոր A-կլասի հիմա մեզ Բրիտանիից, ընդամենը մեկ ռեժիսոր, Կեյթ Միչել, որը Բերլինում է սովորել, Բերլինում է ռեժիսոր դարձել եւ Բերլինում է աշխատում։ Այսինքն ինքը արդեն որպես հրավիրված ռեժիսոր աշխատում, այսինքն գերմանական թատրոնի, որտեղ պետական աջակցություն կա բարձր մակարդակի վրա, այս ամեն չկա։ Այսինքն ուղղակի ֆինանսավորում ստանում են top class-ի ազգային իրենց ամենջա Covent Garden օպերայի թատրոնը, Old Vic, այսինքն իրենց գլխավոր դրամատիկական թատրոնը, Albert Hall-ը իրենց գլխավոր, այսինքն նվագախումբը եւ այլն եւ այլն, այսինքն շատ քիչ բան եւ չկա, չեն հասցնում ռեժիսորը, այսինքն համարյա արդեն դառնում է Միացյալ Նահանգները, որը որտեղ ընդհանրապես պետությունը չեզոք է պահ, այսինքն մոռանում է արվեստ, չէ՞, շուկան թող որոշի։ Այսինքն մենք ստանում ենք դա, որ ռեժիսորները չեն հասցնում դառնալ ռեժիսոր։ Ինքը չունի դերասաների, ինքը չունի իր տեղը, ինքը ունի 6 շաբաթ բեմադրություն անելու։ Էդ ի՞նչ կլաս ռեժիսոր դու ունես, ինչպես դու պետք է իմանաս դերասաններին, ինչպես դու պետք է իմանաս դու ունենաս քո նկարիչը, զգեստերի նկարիչը, սաղի հետ կոմպոզիտորը, բան սաղից սա հասկանում ես, դրամատուրգի չոր կաշատում ես, պատրաստ ես ու հզոր ես ու շատ լավ պին ձեռք ունես, փորձ եւ այլն, որ դու իմանաս, մերաս մտնես 6 շաբաթում գրծնես ներկայացումը, տրալալա բոլորը ծապտան։ Քիչ ռեժիսոր կա սենց համոզված, ու չեն հասնում այս քեջերը դառնան։ Ու դրա համար մենք տեսնում որ կատաստրոֆա է ամերիկյան թատրոնը, պարզապես, չգիտեմ, բանի են ռումինական թատրոնը 4 անգամ ավելի լավն է, քան ամերիկյան թատրոնը, որ անհնարին է պատկերացնել։ Ազգային կոլորիտով գոնե։ Ուրեմն, պետական, այսինքն 3 երկրները, որոնք հիմա տիրում են թատերական աշխարհում, դա մեջ դա Գերմանիան, Ռուսաստանը եւ Լեհաստանը բոլոր ունեն պետական աջակցություն։ Բայց իսկ ինչ անենք Հայաստանի հետ, հա? Նույնիսկ Լեհաստանի հետ անհամեմատելի է մեր բյուջեն։ Եվ անհամեմատելի կլինի մոտագա ապագայում։ Այսինքն մենք ունենք այդքան ռեսուրս, բայց ինչ անենք։ Այստեղ մենք տեսնում ենք, եթե վեր գիտեք ինչն է, հիշում եք, որ եկան քանդեցին մեր բաները, տրամվայների գծերը Երևանում, ծախեցին պարսիկներին, չգիտեմ ինչ արեցին, բան ասելով որ չի դա ինչ չի քանդել, տեսնում եք վիճակը, ցույց են տալի այն տրամվայները, որ ոչ ռեմոնտ են անան, իրենք ժանգոտած, հին, այս փչացած բաները հատ ճղճղվում են այս գծերը, մարդիկ ասում հա պրոպկա էր, ասում են դե լավ է լարը հանեք պրծեք, դա հին սովետից մնացած լավ ճիշտ մոտեցում է։ Այսինքն հերթ կազմակերպել, փտած ապրանքներ ինչ որ տալու համար, հերթի մեջ մարդը միած մարդը։ Էս ինչ կան կարելի սпасել եւ վաճառող ասում է. Էսին վրա է գոռում, հա, ու փագում է եւ հերթը սկսում է փորալ եւ գոռալ այս մարդու վրա, էս ինչ արեց այդ փտածը, ջանդամ գոնե առնում էին։ Իսկ հիմա դու սենց ինչ որ ես ուզում եմ ճշմարտությունը, ինչ ստացար, փագեց։ Եթե ռեմոնտ անեին այդ տրամվայները, միգուցե ոչ չմտածեին դրա մասին, այսինքն հասարակություն չասեր, որ երկաթ գծերը կարելի է տանել։ Ամենա էկոլոգիչի տրանսպորտն է։ Իսկ մենք ունենալով դա, հիմա դա չունենք։ Ունենք այս մարշրուտ կեքը, այն անհասկանալի ավտոբուսները, որը ուսեց ոնց որ այն բանն է, այն դիշի Դոնբաս ոնց որ լինի, չէ՞, ասենց ինչ որ այսպես մի բան։ Դա, այսինքն, մենք տեսնում ենք, որ մեր պետական թատրոններից ինչ որ մի քանակ թատրոնների թատրոն էլ չի, ահավորը, այսինքն մտնում ես այնտեղ, այնտեղ ինչ արվեստ, այնտեղ ինչ որ մոնստրներ են մանգալ, ինչ օրկեր են, բոլոր մասնակիցների պակաս ունենք մենք, բայց բնական, այսինքն ինչու ռեժիսորների վրա էս ակցենտը մտնում, որովհետև ռեժիսորը ի վերջո հավակում է այս ամիջը, ռեժիսորը ամենակարևոր մարդն է, չնայած բնական որ թատրոնում դերասանն է ամենակարևոր մարդը, որովհետև ռեժիսորը կարա հիանալի բեմադրի, դերասանը դուց գա մոռանա տեքստը վերջ տեսնել, բայց ամեն դեպքում դա է, որ եւ դերասանը եւ ռեժիսորն ավակ առանց
առանց ռեժիսորը, առանց գեղեկի թատրոնը անհնարին է պատկերացնել։ Նույնիսկ եթե չլինի լավ արտ մենեջեր այնտեղ, եթե նույնիսկ չլինի, բայց ցանկալի է որ լինի, եթե նույնիսկ չեղավ, բայց եթե լինի լավ ռեժիսոր, այնտեղ կհայտնվի այդ լավ արտ մենեջերը, որ տեսնի, որ ափսոս արժոտիչ լավ բաներ են անում, արի ես գամ այստեղ եւ այստեղ մի բան անեմ։ Հիմա այս տարիների ընթացքում այդքան ներդրումները, այդքան որոնումները, որքանով են արդարացվել ձեզ համար, որքանով նույն ռեժիսորները, նույն դերասանները, բեմանկարիչները բաց մտքով, գաղափարներով ընդունել են այս ամենը եւ աջակից են կանգնում ձեզ եւ համարում են, որ ինչ որ ներդրում ունեն որպես ստեղծագործող մարդիկ ձեր այս աշխատանքի զարգացման հարցում, որովհետեւ 15 տարի կատարել աշխատանք, որը երիտասարդների ոգևորության աղբյուր է, որը ընդհանուր բեմարվեստի շրջանառության լայնացման հնարավորություն է ստեղծում, թեկուզ եւ պարզապես դիտողական, գեղագիտական ճաշակի բարձրացման հնարավորություն է ստեղծում։ Այդ փոխադարձումը ձեզ համար ակնհայտ է, տալիս է հնարավորություն նյութական ինչ որ զարգացման, թեկուզ եւ ուսանողների շարքում ավելացման, դուք տեսնում եք, որ արվեստի կառավարման ավելի են հետաքրքրվում եւ ավելի արհեստավարժ մոտեցում է եւ ոչ մատների արանքով, սա գումարի աշխատելու ճանապարհ է կարծես թե։ Մի բացասական բան կա, ես տեսնում եմ նույն մարդկանց։ Ես եւ տեսնում եմ նույն մարդկանց, որտեւ Երևանը փոքր արդեն է, գիտեմ, այն բանով կա, չէ՞, Մաշա տատիկա, չէ՞, որ գալիս է բոլոր ամենը եւ ինք իր կարծիք, ինք կարող կնադատ լինի, որտեւ ես երբեք չեմ լսել Իրանից սխալ կարծիք ֆիլմի մասին ներկայացման։ Համերգային կատարում։ Համերգների եւ այլ։ Օրինակ, եւ ռեժիսորները, դերասանները, գեղեկները թատրոնների, նույն ես չգիտեմ ինչ սցենոգրաֆները, թե ՏՆՏ, ՏՆՏ, համարյա նույն մարդիկ ակտիվություն են ցուցաբերում եւ իրենք էլ ես տեսնում եմ իրենց մոտ ինչ որ փոփոխություններ։ Ես չեմ ասում, որ այնտեղ կան, հա, կան մարդիկ միգուցե, որոնք շատ զբաղված են եւ չեն կարող գալ, բայց ես օրինակ երբ որ լինում եմ, չգիտեմ, տարբեր տեղերում եւ տեսնում եմ, որ մեկը, ինչ որ ֆորումի, կոնգրեսի բանի ժամանակ տեսնում եմ, որ իմ գործընկերներից մեկը լեկցիա կարդում, թե մաստեր կլաս անում, թե ինչ որ վորքշոփ անում, թե էս անում, իմ մասնագիտության թեման։ Ես հանգիստ գնում եմ, կարող ուսանողների կողքը նստեմ, հանեմ բլակնոթը կամ հանեմ iPad-ը կամ բանը, ուսուսեմ ինչ որ բան գրել, մի ես իրանից ավելի շատ փորձ ունեմ, ես իրենց ավելի բան ունեմ, բայց ինքը կարող է նոր մի բան ասի ու ես դա իմանամ ու ես հավեսով դա ասեմ, լսում եմ ու բանը, որովհետև դա Եվ ոչ թե ես դա անում եմ, չէ, չէ, ես ուզում եմ հիմա ֆուտբոլ խաղալ, կամ ես ուզում եմ հիմա չգիտեմ ինչ անել, չէ, չէ, դա պետք է, չէ որ Արթուր դու մասնագետ ես, դու ոչ, դա պարզապես առանց դրա ոնց որ գիրք կարդալ, ոնց կարելի է գիրք չկարդալ, եթե գիրք չես կարդում, դու չգիտեմ մահանում ես, էլի, եւ ասես, ո՞ դու ոչ չես կարող, ոչ չես, ոչ զարգանաս, ոչ չզարգանես, դու մարդ ես, ուրեմն դու մարդ չես, ոմանք իմ կարծիքով մարդ չեն եւ դա տես դա շատ ակնհայտ է, որեն չեն զարգանում, եթե չես զարգանում, գնա հանգստացի, թող ուրիշ մարդ գա եւ ուրիշ մարդ այնտեղ զարգացնի այդ կարույցը, հաստատությունը, այլ ոչ թե դու, դա կա, եւ գիտեք ինչ, Հայֆեստի շնորհիվ եւ ոչ միայն Հայֆեստի, ուրիշ փառատոններին նաեւ շնորհիվ մենք տեսնում ենք, թե ինչպես է նոր ժանրեր, որոնք հայտնվում են, action painting-ը օրինակ, երբ որ մարմնով նկարում են, բացօթյա ներկայացումները, site specific, immersive թատրոն, այսինքն երբ որ շենքի ներսում է տարբեր տեղերում բան կատարվում, տարբեր իրերի մատների թատրոն, ծվերների թատրոն զարգացում, ժամանակակից պարի մարդիկ վերջապես սկսեցին տարբերել մոդեռն բալետը եւ ժամանակակից պարը, այս ժամանակակից պարի մեջ այս տարբերությունները, մուլտիմեդիա ներկայացումները, հիմա ամենածույլը արդեն չի օգտագործում վիդեո պրոյեկցիա, մեր մոտ նույնիսկ միջև դասում վիդեո ներկայացման ժամանակ ի՞նչ, երեք քույրերը եւ այնտեղ ի՞նչ եք ասում, ապականում եք բան եւ այլն, այս բաները մարդը սել են օգտագործել կամ նույնիսկ եթե չեն օգտագործում, գիտեն դրա մասին, գիրառում ինչ որ, դե Էդինբուրգում օրինակ, իսկ մինչեւ այդ ինքը Էդինբուրգը Չիլյաբինսկի հետ էր խառնում, էլի, իսկ հիմա արդեն սկսեց խոսալ դրա մասին, դա պլյուս է աշխարհագրության իմացում, դա եւ դա մի հատ լավ օրինակ, որ ես աբերում եմ, մի թատերագետ շատ ակտիվ կին,
ուրեմն նայում էր ներկայացում, որը բնականաբար մինչև է չէր հասկանում ոչ բան, ինքը գիտեր մենակ բան, օրինակ Աճեմյանը, Ստանիսլավսկին եւ միգուցե ինչ որ Օլբին էլ, այսինքն իր 60-ականներին վերջանում էր իր իմացություն թատրոնի մասին։ Երկրորդ անգամ մենք բերեցինք Հայֆեստի Օսկարս Կարշունովսի թատրոնը, որը առաջի տասնյակի մեջ է աշխարհի Լիտվայից, որը իրենք ցույց էին տալի Հատակում ըստ Գորկու, առաջի տարի, այսինքն 2 տարի մինչև այդ դրանից առաջ բերեցին Փոթորիկը Շեքսպիրի եւ հետո բերեցին ça։ Ուրեմն ներկայացում նայում է լրություն, հիանալի ներկայացում, ճանջանցնի կլսվի էլի սա։ Մեկ էլ ասես։ Օֆ, սարդը նայեց ինձ գրմեկ։ Դե Կարշունովս արդեն այն չի։ Ասեց շատ բարձր այս լրության մեջ, ասեց այդ կինը. Կարշունովս արդեն այն չի։ Մի կողմից ես ինչ գրեհկություն է վանել, բայց մյուս կողմից դա Հայֆեստի շնորհքն է, որ այդ կինը հասկանում է ինչ է նշանակում, այդ բարերը, տարերը իր հետևից որ գնում Կարշունովս, ինքը գիտի դա ինչա։ Երկրորդը ինքը տեսել է դա եւ դա եւ համեմատում է եւ ասում է, որ այս մեկը ու արդեն իրավունք է իրան վերապահում, ասելով դե այդ Կարշունովս արդեն չի։ Դա նվաճումն է փառատոնի, նվաճումներից մեկն է։ Գալի այսպես ասել նաև, որ մարդիկ շում են դա հասկանալ։ Տարբեր է։ Հաճախ եք այդ նվաճումների համար գնում զոհողությունների, որովհետև ձեր պատկերացումները բնականաբար ավելի լայն են եւ ավելի առաջ են։ Այո, ինտերակցիական է, ասես ասած, միջավայրում։ Հանդիսատեսը մեզ մոտ լավնա, ինքը հասկանում է, ընկալում է։ Այստեղ արդի գումարների հարցնա ցավոք սրտի, որ մենք հնարավորություն չունենք բերելու այստեղ լավ գործեր, որտեղ մեր բյուջեն է շատ փոքր եւ ոչ բոլորն են դեռ ոնց ասեմ, ասես մի բան եմ հասկացել, եթե թատրոնը իսկապես ուզում է գալ Հայֆեստի, ինքը մի օր կգա։ Մի օր հնարավորություն կլինի, այսինքն ի՞նչ է իրանից պետք։ Ինքը ասում է, ես ուզում եմ X 1000 եվրո ներկայացման համար։ Իսկ ես ասում եմ, լավ, ուզի, իսկ եթե դու հաշվի ես առնում, որ դու ուզում ես, որ դու եկել ես, դու Հայֆեստի մասին գիտես, դու ինձ գիտես, տեսնես, ես լավն եմ, մենք իրար 1000 տարի գիտենք, I'm such a nice guy, եւ այլ եւ այլ եւ այլ, չէ՞։ Դու ես եղել, քո տնորենն է եղել, քո չգիտեմ ով է եղել Հայֆեստի, գիտես, հա, մենք վստահելի գործենք ենք։ Այո։ Իչեցրա քո X-ը, հասրա Y-ի, իչեցրեց այդ Միքայելին քարից։ Երկրորդը, մի քիչ շարժվի, նամակ գրի քո ատյաններին, որ իրենք ես ինչ որ բանով աջակցեն։ Եվ այստեղ արդեն, երբ որ ինքը 2-3 քայլ արեց եւ ասեց, գիտես ինչ, ի վերջո որ ես գումարը պետքա կազմեր, ես շատ գիտեմ այսքան, հիմա այսքանը մենք վերցում ենք մեր վրա։ Արթուր ջան, այսքան էլ դու գտի։ Եվ այստեղ արդեն գալիս է մի հատ մարտահրավեր, որ մենք արդեն ոչ թե դա անհնարին է, այլ դա հնարավոր է պարզապես ինչ որ որոշակի գումար, միգուցե մեծ մեզ համար, բայց գումարների հետ կապված, եւ արդեն կարելի է սենց անել, որ 2 տարուց օրինակ, կամ 3 տարուց հնարավոր կլինի այդ տոպ կլասի ներկայացումը գա մեզ մոտ։ Ինչի դեպքեր է եղել են եւ մեզ հաջողվել է բերել դա Ակրամ Խանին, Մարրավին Հիլին ու Կարշունովոսին, Կրեդոին եւ այլ եւ այլ։ Իսկ ինչ վերաբերում է դրան, որ ինչ տեսակի ներկայացում եւ այլն, 2004 թվականին մեզ մոտ եղել է, որ մարդիկ մերկ էին փողոցում, այսինքն մեր դագաղում ման էին գալի այդ ներկայացումով հայտնի, եւ մարդիկ ասում, այս ինչ է կանում մեր քաղաքի հետ, իսկ մի ասել ասում էր, ի՞նչ հավես բանը։ Ներկայացում, որտեղ սերրական ակտի իմիտացիա են անում, դե շորերով, բայց ամեն դեպքում ինչքան էք որ բերե որ մերկանում են, պարում են տղամարդերքին, բոլորը հանգիստ ընդունում են դա, որովհետև հասկանում են, որ նույնիսկ այն մարդիկ ու ինչ չի ասում, որտեղ դա փառատոն է։ Ուրիշ բանը, որ եթե sense բան լինի խաղացանկային թատրոնում ներկայացման ժամանակ, այ միգուցե այդ մեծ խնդրեմ լինի, եւ իրան գրեն ոչ թե Արմեն Ամիրյանը, իրան մի անգամ Սերսարցյանին կգրեն, այս ինչ է կատարվում, մեր սուր բեմում բան եւ այլն, հա։ Եթե մենք ուզում ենք բերել շատ բարդ ներկայացում, որի համար մարդը պետք է պատրաստ լինի, որը ծանր է, երբ որ ինտերակտիվ է եւ հանդիսատեսին ստիպում են մտնել ներկայացման մեջ, իսկ ներկայացման մեջ կա դաժանություն եւ այլ, բայց բարձր որակի, բայց դա սկզբից պետք է բերել ավելի քիչ դաժան։ Հետո մի քիչ ավելի բարդաց, հետո դե մարդիկ արդեն պատրաստ են, որ հա գիտես, այս բանը կարող է լինի ինչ որ մի բան, եւ արդեն գա այս տեսակի ներկայացում, այսինքն այս կրթական ենթանպատակները փառատոնի դրա մեջ։ Աշխարհի հանդիսատես այսօր ինչի հետևից է գալիս թատրոն, զարմանալու, հրապուրվելու,
ինքնակրթվելու ինչ պահանջով է գալիս։ Նայած երկիր, նայած քաղաք։ Ավելի թատերական իմաստով զարգացած երկրներում եւ քաղաքներում հանդիսատես ավելի պատրաստ է։ Ինչ է ժամանակակից ներկայացումը։ Ժամանակակից ներկայացումը, երբ որ ժամանակակիցները ժամանակակից լեզվով եւ արտահայտամիջոցներով հասցնում են ինֆորմացիան ժամանակակիցներին։ Սա նաեւ գրական հենքին է վերաբերում։ Ոչ։ Ոչ, Շեքսպիրը կարելի է ներկայացնել ժամանակակից ձևով։ Դա չի նշանակում, որ դու պետք է մերկ դու զգաս եւ ֆրաս ու քամակով ասես to be or not to be։ Իհարկե ոչ։ Բայց ես չգիտեմ, հանճարեղ Պյոտր Ֆամենկոն իր ներկայացումների մեջ, եթե բեմադրում էր, չգիտեմ, բանը այդ ոնց է տանը, Գրազան բանի, Աստրովսկու, եւ այնտեղ օյո օկո օ խորոշո են ասում, որովհետեւ Վոլգայի մատիկով Վոլգայի կողքին ապրում, խորոշո են ասում, այդ խորոշո ասելով բոլոր հակնում են այդ բաները, են խնդալու ինչ-որ սյուրտուկները, խնդալու այդ կասավառոտկե կա էս այնը, հակնում են բաները, բայց ոչ մի վարքյան դու չէիր մտածում, որ դա 19-րդ դարի ներկայացում է, դա 21-րդ դարի ներկայացում է, շատ ակտիվ, շատ հիբանով երազերով ամեն ինչով ու դա ասում էր վայմ ամա անդից լավնա, բայց ոչ մի օգնություն ինքը բեմադրում էր այսպես ասած դասական ձևով, հա, ճիկարացաներով, սրանով, դրանով եւ այլ։ Այսինքն դա ժամանակակիցը, դա խափուսիկ բառ է։ Ժամանակի նկարագրությունն էր, բայց տվյալ ժամանակում։ Ուրեմն, հիմնականում հանդիսատեսը նույնն է, որովհետեւ ինքը բուրժուական է, ինքը ուզում է մեծ էմոցիաներ։ Ինքը ասում է, ես հոգնում եմ կյանքում, ես ուզում եմ գալ ներկայացումա, թատրոնա, կրկեսա, համերգը, այս այնը հանգստանամ, այս ամենակարևոր բանն է, ուզում եմ հանգստանամ, ստանամ միայն դրական էմոցիաներ, ես ուզում չեմ ուզում մտածեմ, ինքը ուզում է բանն այ մստիցիլի, էլի, ասես ինքը ուզում է ասես կապիտան ամերիկաներին նայի վերջո, հա, բայց այսինքն ինքը ուզում է մեծ էմոցիաներ, այսինքն որ ռեժիսորը շատ պարզ ասի, խնդալու է, խնդացեք, լացելույա, լացեք ժողով, դա ու իրակ այսինչ լավներ ես ներկայացում, այսինչ լավներ ես ներկայացում, հա, երբ որ ստեղծագործական խումբը ստիպում է հանդիսատեսին լինի մասնակից ներկայացման, այսինքն ներգրավի, ընդունի հոգին բացի, որ իրանք մտնեն եւ մցնեն այս իրաց մտածածը, ինչին պետք է ասի ժամանակակից թատրոն, իհարկե նեղվում է հանդիսատեսը, ինքը սենց բայց դրանից հետո ինչ է մնում, դրանից հետո ինքը փոխվում է այդ մարդը, դրանից հետո ինքը ուզում է նորից գալ այնտեղ ուրիշ բան տեսնելու, ինքը ուզում է այդ փորձը կրկնի, եթե ամեն ինչ նորմալ է, ինքը կուզենա։ Եվ այս տարվա առաջարկները, լավագույն առաջարկները, որոնք կարող են այսպիսի նվաճումների հենք հանդիսանալ։ Կարգախոսը մեր մոտ, որ մենք 15 տարեկան երիտասարդ ենք, որ we are 15 years young, դա է, և որ մենք ընդհանրապես teenager ենք և մենք ուզում ենք համարձակությունները մեզ հասանելի են, դա և այսօր այս տարի մենք ունենք 36 խումբ 20 երկրից, տարբեր ամեն օր մենք ունենանք վարպետության դասեր, մեզ մոտ կլինի կոնֆերանս թատրական ինստիտուտի հետ միասին, մեզ մոտ կլինի միջազգային կատարողական արվեստների ցանցի համաշխարհային ITM-ի կառավարման ծրագիրը Հայաստանում, այսինքն մոտ մի 20 հոգի տարբեր փառատոնների տնօրեններ, դերասաններ եւ այլն, նույնիսկ քննադատներ տարբեր երկրներից կգան, որպեսզի տեսնեն Հայաստանը, տեսնեն թե ինչպես ապրում Հայաստան հայկական օրինակ պետական թատրոնների եւ անկախ թատրոնների մասը, ոնց անդր, ոնց ինչ աստեղ կատարում եւ այլն, որտեղ ասում շատերի հիմնական դե գիտենք Հայֆեստի մասին։ Քիչ շատից Հայֆեստի հետո իրենք ինչ որ տեսնում են, տարբեր տեղեր տեսնում են միգուցե բանը, տեխնիկային թատրոնը, մի հրը, որը գնում է լի տարբեր տեղեր, Վահանը Բադալյան փոքր թատրոնը, որը գնում է շատ եւ շատ եւ շատ։ Դա, բայց հիմնական իսկ ուրիշ բան terra incognita, չգիտեն ինչա։ Չեն պատկերացնում ուրիշ բանի վրա։ Դա կլինի, այսինքն ներխուժելը մեր թատրական կյանքի մեջ եւ շփվել, ուղակի շփումը գործընկերների հետ, այսինքն շատ կարեւոր կլինի։
Իսկ ներկայացումների մասին այս տարի մենք ունենանք, օրինակ, Գերմանիայից, Տանցհալեից, որը ամենամեծ կենտրոններից է ժամանակակից բարի Բերլինից, Բերլին թատրական մայրաքաղաքն է աշխարհի, որը Տուլա Լիմնաուս անհասկանալի անունով խումբ, ինչու է կոչում սենց, ինչ է նշանակում Տուլա Լիմնաուս, ինչու են կսենց հունարեն, Հռոմեա հունական անուն ունի այս, Բերլին. Այս չէք Բերլինում բանի, որը ներկայացումը Tempus Fugit, փախստականների մասին ժամանակակից պար դաժան ներկայացումը շատ ու շատ լավ. Դա կլինի մեզ մոտ կլինի ներկայացում Կանդոկո թատրոնի, ներառական թատրոնի, որը բրիտանական խորհուրդն է, մեզ աջակցումը դել Գյոթե ինստիտուտն է աջակցում մեզ, այդ ներկայացումը, որը պարա մարդկանց, ովքեր դեպ սահմանափակ կարողություններով են, Ղազախստանից երկու հիանալի խումբ, մեկը դա գերմանական թատրոն Ալմատի, որը վերելու է ռիվիզորը, որը բեմադրված են չու երեք լեզուներով, մեջը ռուսերն են խոսում, գերմաներն են խոսում, խլիստակով ֆրանսերեն են խոսում, իրան ոչ ոք չի հասկան, շատ հետաքիր, շատ ու շատ լավ, իսկ դա ուսանողներ են, որոնք երևի ավարտել է մի 3 տարի առաջ ընդամենը և արդեն ստեղծեցին խումբ, ըստ իրենց կուրսի հիման վրա, իրենց կուրսի ղեկավարով, վերցեցին ինչ-որ բեմ, և այդ բեմ ուսկեցին աշխատել, որպես անկախ բեմ, և դա զարգանում է, և այդ ներկայացումը ինձ շատ դուր եկավ շոուկեյսին Ալմատայում, փետրվարին ընտրեցինք և իրենք գումար գտան եկան, դա իտալական ներկայացումներ, ժամանակակից բարի շվեդական, էստոնական, Հունաստանից ներկայացումներ, մեզ մոտ բացօթյա բրազիլական ներկայացումներ կլինեն։ Իսկ երաժշտական ավելացում կա, որովհետև ձիրքի առումով, պաշտոնավարման առումով, այսպես ասած, նաև հնարավորություն ունեք թրծելու օպերային արվեստ։ Ուրեմն ես նշանակումից հետո գլխավոր պրոդյուսեր, ես այնտեղ ստորագրեցի ժամանակավոր պայմանագիրը, և հետո արդեն երբ որ հասավ ժամանակավոր հիմնական պայմանագիրը ստորագրեմ, ես արդեն տեսա, որ իմաստ չկա դա անելու, որովհետև երբ որ արդեն Կոնստանտին Օրբելյանը դարձավ նաև տնորեն, և տեսա, որ ինքը և գեղեկա, և տնորենա, և գլխավոր դիրիժորը, և այլն, այսինքն մարդ, որը ունի իր տեսլականը, և ինքը, որ հաշվի առնելու իրա փորձը, միջազգային ես, ամեն ինչը, և այն, թե ինչ մեծ եռանդով ինքը սեց աշխատել, ես հասկանում, որ ինքը արդեն ստանձնում է պրոդյուսերի ֆունկցիաները, և արդեն իմաստը, որ ես գամ ընդեղ ասեմ, մի րոպե, ինձ նշանակել են, ես տեղ պետք է աշխատավար ստանամ, այսպես դրա իմաստ չկա, ես շատ զբաղված մարդ եմ, մենք խոսեցինք և հասկացանք, որ կարիք չկա ոչ մի, ես օպերայի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, ինչի համասին ես տեղեկացրեցի նախարարին, մենք խոսեցինք նախարարին, դե ոչ կասես էլ, և այս հենց, այսիք թող իրանց մոտ իմ կարծքով ամիշ նորմալ է, իրան գիտեմ ոնց պետ զարգանալ, հուսով եմ ամիշ լավ կլինի, եթե իմ կարիք լինի հարազատ օպերային միշտ պատրաստ եմ աջակցել։ Իսկ ձեր ստեղծագործական գործունեության մեջ դա ինչ-որ հետք թողեց երաժշտ արվեստի հետ ավելի մտերիմ հարաբերվելու հավանականությունը։ Եթե ես շարունակեի օպերայում կպած աշխատել եւ այլ եւ այլ, մի գուցե, որովհետեւ արդեն ոչ թե ստիպված հաճույքով ես արդեն ակտիվ կաշխատեի տարբեր Սիլվիո Պուրկարետեների, Դմիտրի Չերնիկովների եւ այլն իրենց հետ, և մի գուցե ինչ-որ օպերային ներկայացում լիներ, կամ ինչ-որ կոպրադակշներ, կամ ինչ-որ ուղղացում լիներ, կամ ինչ-որ օպերայում լիներ, ինչ-որ մեծ միջոցառում կամ ներկայացում, նույնիսկ այս սենց օգտագործելով ես ոնց որ բան Phantom of the Opera style-ի մեջ, մի գուցե, բայց դա մի գուցե ապագայում ինչ-որ մի բան լինի։ Աստված, որպեսզի ձեր ուժերը անսպառ լինեն, մտքերը նույնպես, և համագործակցությունների հարթեցման ճանապարհներն էլ հնարավորինս հեշտանան և լինեն ձեզ համար հասանելի։ Անչափ շնորհակալ եմ, նաև այն տոնի համար, որը ստեղծում եք բարբերաբար մեր քաղաքում, տալիս եք հնարավորություն այդ բոլոր մշակութային օջախների նոր զարթոնքի, նոր մտքի ծագման։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն ձեր հարցերի համար, շնորհակալություն շփման համար, շատ հաճելի։ Մեծ սիրով, բայց ունենք նաև վերջնահարց, և ես եմ ասելով, ինչ եք հասկանում։ Ես եմ։ Ես եմ։ Այո։
ես հասկանում եմ, որ ես բառը պետքա քիչ օգտագործել, այդ որ հաստատ։ Ես եմ այն, որ ես գիտեմ միայն ոչ, այն որ ես ոչ իման չգիտեմ, որ հասա, դա։ Ես եմ, որ ուզում եմ, որ իմ պես մարդիկ շատ լինեն։ Լավ, խելոք, հումորով, բարդ է ասել, բայց որոնք Հայաստանում են շատ բան անում։ Աշխատանքի նվիրյալներ։ Աշխատանքի նվիրյալներ, եւ որ դա իսկապես, ես չեմ ուզում ասել ինչ-որ պատրիոտիզմ բառը, որտեղ դա վտանգավոր է ասել, բայց որ Հայաստանում արվի շատ բան։ Իսկ շատ կարևոր է, հայերը շատ տաղանդավոր են, բայց որ Հայաստանում արվի աշխատանք, Հայաստանում, Հայաստանը զարգանա, զարգանա աշխատանքը, կրթենք մարդկանց, որ այսինքն այն բանը, որ Լևոնը Մալխասյան ասեց, Արտուր ջան, լսի, ես ինչ որ դու ասում ես, կարանք իրեք սենյակոնս բնակարանում հավաքենք մեր ընկերներին, ու ես քո պրոյեկտը անենք ընդեղ։ Այսինքն այդ չլինի, որ մերոնք լինեն երեք սենյականոց բնակարան։ Անչափ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, փորձենք մենք էլ լինել մասնակից այդ բնակարանների ընդլայնման, մեծացման, տարածքային ամրության, որովհետև ունենք բոլորս դրա կարիքը եւ ունենք մեր դիմագիծը պահպանելու անհրաժեշտություն։ Իսկ դրա համար ընդհանրապես պետք է սեր, աշխատասիրություն, նվիրվածություն եւ իմացություն ամենակարևորը, կրթվածություն։ Փորձենք ապահովել մեր կրթական հենքը, միանշանակ բոլոր աշխատանքները լինելու են եւ ավելի հեշտ եւ արդյունավետ։ Հանդիպել ենք Վաղիկին ասելու, բարև եսեմ։ Շատ շնորհակալ եմ։ Օդ огромное спасибо։